1999 թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողովում ահաբեկչություն իրականացրած խմբի պարագլուխ Նայիրի Հունանյանը դիմել է պետական մարմիններին պայմանական վաղաժամկետ ազատ արձակման հարցով, հաստատելով տեղեկությունը քրեակատարողական ծառայության մամուլի կենտրոնից Factor TV-ին տեղեկացրին, պրոցեսը ընթացքի մեջ է։ Նրա եղբայրը Կարեն Հունանյանը այս հարցով չի դիմել։ Այս տարի լրանում է 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության 20-րդ տարելիցը։ Հոկտեմբերի 27-ի գործողության պարագլուխները Նայիրի Հունանյանը և եղբայրը Կարեն Հունանյանը, որ ցմա ազատազրկման են դատապարտված արդեն 20 տարի, այսպիսով իրավունք են ստացել վաղաժամկետ ազատման խնդրանքով դիմել պետությանը։ Ինչպես բոլոր ցմահականներին, այնպես էլ Հունանյան եղբայրներին վաղաժամ ազատվելու իրավունք ընձեռում է քրեական և քրեակատարողական օրենսդրությունը։ Ահաբեկչության հետևանքով սպանված ազգային ժողովի նախկին փոխոսնակ Յուրի Բախշյանի այրի Անահիտ Բախշյանից հետաքրքրվեցինք, որը կլինի իր դիրքորոշումը, եթե ահաբեկչության հեղինակները վաղաժամկետ ազատման հարց բարձրացնեն։ Եթե ես համոզված լինեմ, եթե տեսնեմ արդարադատությունը մեր երկրում հաստատվում է, դատարան, սահմանադրական դատարան, սահմանադրություն և ամեն ինչ օրենքին է ենթարկվում, ու եթե այդ քայլը լինի, անկեղծորեն եմ ասեմ, կասեմ, ես աշխարհի արևի տակ այնքան տականքներ են ման գալիս, թող մեկն է լավ էլ ման գա։ Իսկն ինձ իր այնտեղ նստած մնալը չի սփոփի, չի մղթարի, ոչ էլ ես անտարբեր կնայեմ այդ հարցին, և եթե կա այսպիսի օրենք, որ 20 տարի հետո կարող են անել, ես չնայած ասում եմ անբարոյականություն կհամարեմ, բայց դա ընդամենը, այսպես ասած, հուզական բան է։ Նայիրի Հունանյանը փակ ռեժիմով պահվում է Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում, որն ավելի շատ հայտնի է որպես ԱԱՑ մեկուսարան։ Ըստ մեր տեղեկությունների, սենյակը, որում պահվում է Հունանյանը, ստանդարտ չափի է, 4 քառակուսի մետր։ Սենյակում առկա է 2 մահճակալ և չնայած բազմաթիվ առաջարկներին, Հունանյանը մերժել է այլ դատապարտյալների հետ մեկ սենյակում գտնվել։ Վերջին տեսակցությունը թե Նայիրի, թե Կարեն Հունանյանն ունեցել են 2018 թվականին։ Քրեակատարողական հիմնարկներում վերահսկողություն իրականացնող դիտորդների խմբի ղեկավար Հասմիկ Հարությունյանը դեռ անցած տարի ամռանն է մենախցում տեսել Նայիրի Հունանյանին։ Իրավապաշտպանի ու նրա շփումը տևել է շատ կարճ, որովհետև իմ նշած այդ միայնակ մնալու հետևանքները չեն կարող անձի վարքագծի վրա դրական ազդեցություն թողնել, և հաղորդակցվելու այսպես հայտիեզրեր հնարավոր չէր գտնել։ Իսկ Նայիրի Հունանյանը ինչ-որ հարցով ձեզ դիմել է, ինչ-որ հարց բարձրացել, խումբը նման, այսպես ասեմ, ահազանգ հարց չի ստացել։ Ինչպես Հարությունյանը, այնպես էլ իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը պնդում են, ցանկացած ցմահական անկախ կատարած արարքից իրավունք ունի դիմել վաղաժամկետ ազատ արձակման համար, այլ հարց է, արդյոք հասարակությունը պատրաստ է նրանց ընդունել, կողք կողքի ապրել, սրանք պատասխան չունեցող հարցեր են, ասում է Ավետիք Իշխանյանը։ Ես ավելի շատ կանգստանայի, եթե նրանք վաղաժամկետ ազատ արձակվեին, հենց նրանց անվտանգության հետ կապված հարցերով, ոչ թե հասարակության անվտանգության, եթե շատ դեպքերում ցմահազդրկվածների նկատմամբ վաղաժամկետ ազատումը չի լինում շատ երկրներում, այդ մտայնությամբ հասարակական անվտանգության, տվյալ դեպքում ինձ ավելի շատ կանգստացնել նրանց անվտանգությունը։ Արդյոք Հայաստանը, Հայաստանում ստեղծված են այնպիսի պայմաններ, որ ասենք ՎԿ-ի պաշտպանության ինստիտուտ մոտավորապես այդ նույն բանը նույնը վերաբերում է, ասենք, տվյալ դեպքում նրանց, թե կարող է պետությունը նրանց պաշտպանել հասարակական կոնկրետ ոտնձգություններից։ Ես կասկածում եմ, չեմ դժվարանում եմ ասել, բայց նույնիսկ եթե որևէ, այսպես ասենք, հաշվեհարդար պայմանական ասած չլինի, ապա զուտ նրանք կարող են արդյոք դուրս գալ փողոց, քայլել և այլն, որովհետև այս վերաբերմունքը հասարակական բավական բացասական է։